Բարև բոլորին, այսօր մադրիդիստների համար շատ կարևոր օր է։ Ձախողած խաղերից հետո շատ կարևոր հանդիպում Մանչեսթեր Սիթի դեմ ու բացակայում է Կիլիան Մբապեն, թիմի լավագույն ֆուտբոլիստը այս մրցաշրջանում։ Ես ներկա պայծրությամբ Մբապեի վնասվածքի մեջ մեղադրում եմ Մբապեին եւ Ալոնսոյին, քանի որ Մբապեն վնասվածքը զգացել է իր ասել դեմ խաղից առաջ, տեսնյութ կտե ինքը ոնց է իրան անհարմարություններ է զգում խաղից առաջ ու ինքը դրա մասին երևի թե չի տեղեկացնում Ալոնսոյին, էդի փորձում է արդարացնում, որպես Ալոնսոյին գտնենք, կամ էլ տեղեկացնում է եւ Ալոնսոն ռիսկի դիմելով Սելտայի դեմ խաղացնում է Մբապեին Սիթի դեմ կարևոր խաղից առաջ Սելտայի դեմ ու դրա պատճառով համ մատնաջարդում Մբապեն ցավոք սրտի եւ ծնկի վնասվածքի պատճառով չի խաղա ամենայն հավանականությամբ ոչ մի րոպե այս խաղում, չնայած նրան որ հայտարարում կա, դաժե ոնց որ թե նախախաղային մարզմանն է դուրս չի եկել, երբ որ թիմը դուրս է գալի տաքանալու մինչեւ հանդիպումը Սիթի դեմ։ Հենց նոր մենք ուղիղ եթերում ենք ու այդ թեման ենք քննարկում։ Ես այսօր կանխատեսում 3-2 հաշիվ, չեմ սպասում թմից Ռեալ Մադրիդից, սենց որպես մադրիդիստ եմ ես հավատում հաղթանակի։ Ռեալ, երբ որ եթե նայեմ մեր որակներին ու Սիթի որակներին, ես կարծում եմ, որ այսօր պարտվելու ենք, բայց հույս ունեմ, որ սխալվում եմ եւ հաղթելու ենք այսօր։ Մեզ բոլորիս մաղթում եմ հաջողություն, էս Ալենը կմիանա մեզ ու գնանք հանդիպումը դիտելու։ Հալա Մադրիդ, ինադամա, միշտ Մադրիդի կողքին, ամենավատից մինչև ամենալավ օրը։ Գնացինք առաջ։ Ես հայ մոռանում էի նշել, որ ես շատ դժգոհ եմ, թե ինչի համար է Ռոդրիգոն շանս ստանում։ Ռոդրիգոն ընդհանրապես արժանի չի շանս ստանալուն, вообще արժանի չի, ոչ մի արժանիք չունի։ Խի մենք Մաստանտոնոին ու Բրայմին չենք օգտագործում, էդի մենակ գաղտնիք է։ Մաստանտոնոն ինչ-որ վնասվածքից վերականգնվել է, մինչև հիմա շանս չի ստացել, իսկ Բրայմը մենակ զամնից է մտնում, ես չգիտեմ ախպեր։ Բրայմը ճիշտ է, երբ որ ազդավախան որ արժանի է խաղալու, բայց հաստատ Ռոդրիգոյից արժանի է։ Առաջին խաղակեսը սկսված է, միանգամից մտնում ենք տեմպի մեջ, Ջուդը պաշտպանությունում է աշխատում։ Նորա պրեսինգը, Գոնսալոյս պրեսինգը Վինի։ Ֆեդեն, Ֆեդեն։ Արա չէ, ինչ Ֆեդ է։ Արա խի գետնանց, բայց, խի գետնանց, արա Վինի ջան։ Օբրես Գոնսալո։ Վին, պենալ։ Պենալ։ Գոնսալո, Գոնսալո Վինի, Գոնսալո Վինի։ Ո՞վ է իրացնելու։ Ոնց։ Վինիսիուսը։ Դոնարումանը վրան արա։ Արա Գոնսալոյի պրեսինգ, արա էս ինչ տղա է, արա էսի։ Ա ես է պրեսինգ, արա։ Ինչ անում, արա ինչ Մբապե հու, Մբապե հու։ Պենալ էր, բայց։ Արա շտրաֆ է, պենալ չի։ Հալավ ձաթո շտրաֆ թեկուզ, բայց դեղին տիտա։ Արա գծի վրա էր ոնց որ։ Չէ, գծից դուրս է։ Վինի վայելել է որ պենալ ու հեսա ջոգել որ Ռոդրիգո։ Ապե ախ նախ ախքիթս ջարտի։ Full outside penalty area։ Բախտը բերեց ապե։ Նայեք, 32 խաղ գոլ չի արել, էսի 33-րդն է։ Եթե հիմա գոլ անի, 33 խաղը, 32 խաղը չենք մոռանում։ Բայց եթե խփեց, մենք բնականաբար խոսել ենք եւ ասում ենք ապրես, որ այսօր գոլ արի։ Մեկը մենք ցանկանում ենք, որ դու հեռանաս։ Շնորհակալ ենք, որ դու գոնե խաղեր կա, որտեղ որ վիզ ես դնում։ Եթե գոլ է, եթե գոլ է։ Իսկ եթե գոլ չի, ուրեմն ինքը խփում։ Ֆեդեն էլ անդե, Սեյմանիոսը խի չի խփում, Սեյման էլ երկու շտրաֆից գոլ արած ունի, չի մի խաղում դաժե ոնց որ։ Հետո չեմ։ Եթե չեմ սխալվում, ինքը մի խաղում երկու շտրաֆից գոլ է արել։ Պենալտ է։ Ախե շվստում։ Հա, անկյունային։ Ֆեդե։ Այ։ Էշություն։ Տենց ոյ մորս։ Նա Ֆեդեն ընդե է։ Օ, всё։ Ֆեդե, արա, մարա, պատի Ֆեդեի նման խաղցող ունես։ Ռայանը տեսար ինչ արեց։ Օրիշ լավն էր չերկին, արա, մեր դունո կտեսար Սեյբային։ Ջուդը տու Ֆեդեին, տու Ֆեդեին։ Լավն ա, շատ լավն ա Ֆեդե։ Ռոդրիգոին տեսավ, հետ տվեց Ֆեդեն։ Ռոդրիգոն քայլելով դուրս եկավ աուտ գնդակով։ Էդ մեր զամեն աչքից պրիվիշկով։ Կարերաս քնած չի, բայց էսի արդեն ծակ ա։ Օ, գերազանց։ Երազանք։ Շատ լավն է։ Օ, Օր էս ինչ պաս էր Ռոդրիգոն, բայց մորը սարևապ է։ ոնց չխփեց։ Շեդևր պաս է Ռոդրիգոն։ Ես Ռոդրիգոին ծափ եմ տալի, աուտ դուրս Ես գալուց հետո, Գոնսալոին եմ։ աուտ դուրս գալուց հետո ֆանտաստիկ պաս։ Օրա, բայց լավն է տրոյկեն ապ Մբապե, Մբապե նախ հանգարում չեմ։ Օրա, ինչ գծած պաս տվեց, բայց չէ, ապե լավ պաշտպանվավ։ Հա, ապե։ Չկպավ ոչ մեկին։ Ինքը նես խփեց, ամենալավ ձև խփեց։ Զուտ կարար զուտ շատ լավ պաշտպանվավ։ Որ ինչ լավն է Գոնսալոն։ Նո, Խիա թռնում, ապե խիա դռնում իրեն քյալա մարա։ Ջուդի վրա եթե հույսեր դրե, բան չասի, ասենք հաշվարկած էր։ Ռոբի շատ ուժեղ ապե։ Ինքը մեր աչվին կռչի։ Լավն է Կարերաս։ 8 րոպե մեր կոտ մեջդունոկա գցե ապե։ Ու մեկը Սեբալյոսի, մյուսը Ռուդիգերի։ Լավ պասեր ապե, լավն էր։ Լավ, լավ, Վինի, Ռոդրիգո, Ջուդ։ Ձախը, ձախը, ձախը։ Վառը նայում։ Բան չկա ասում։ Նորմալ դիրքում էր ապե։ Եկի։ Վազում է էլի։ Սա հայց դո։ Ռեալի խփնված ֆաներ։ We've got robbed, պենալը չդրին։ Նայ, սաղ ձախ են էլի, Ռոդրիգոն գնաց ձախ։ Ռոդրիգոն էլի ֆոլ ա վաստակում։ Արա։ Նայ ոնց է որ 9 համար կա։ Չի եթում Վինի վրա, է գնում է դալնի։ Ռոդրիգոն իրան ձախ պաշտպանի հետ է խաղում, սենց պերսոնալնի, չգիտեմ, ոնց որ հատուկ նպատակ լինի։ Ով որ կենտրոնական արձակում։ Օ Ռեյլին է, չէ՞, դի ոնց որ։ Բա գիտես ինչ գոլ ենք սա անելու, ածկոկից։ Պաշտպանությունը մի բան են չեն անում ապե սրանք։ Սրանց պաշտպանությունը բարդակ է ժողովուրդ։ Միսակ խառն են բեսամ իրանք, իրար հետ կապ չունեն ոնց որ։ Ահա։ Գոլ! 32 խաղաց! Վamos! Լավագույն։ 32! 32! Ռոդրիգո, հելա դու։ 32 ատա։ Ключևой պաս։ Գոնսալո Գարսիա։ Ջուդը, Ջուդն էր ասիստը։ Ասում ключևой պաս։ Ключևой պաս։ Ապրես։ Մեկա դու պետք է այդ հասապե։ Մեկա դու պետք է այդ հաս ընկեր։ Հալա Մադրիդին ա դմա գերբը պաչի համբուրի, բայց մեկա պիտի այդ հաս։ Հալա նենց ուրախանում ոնց որ։ Արա պաշտպանություն։ Արա դե 32 խաղ որ չես խմում չնայած դոշնի ա որ տենց ուրախ։ Հա, բայց թեթև ուրախացա։ Բայց Կարրասին էլ է հալալ իրականում, այո։ Ասա չկա։ Որը շատ Շատ լավ, սաղ լավ է լավ։ Պաս է տալ, բայց դե լավ խփեց։ Ջոկեր Գոնսալո ցույց ա տալի պասխի չտվի հաստեր, մա գոլ մտավ, այո։ Նայ, նայ։ Այո, սենց հա։ Այո։ Մի գոլ եմ խփել։ Կամերային սենց էր ցույց տալի։ Պոֆիգ, ապե, թքած, ապե։ Ավ, ես ասել եմ։ Եկա խփի ապե ես դեմ։ Բայց մեկը, պիտի եթե ես ասում, հալալա Ռոդրիգոին, հալալա։ Արա, էսի դեբիլ արա։ Արա, կայնաս տեղ, արա։ Գնաց մտկանա ապե։ Գնաց զամենա մկանա, ապե, ոնց որ թե չէ։ Ասենսիոն էլ է լավ է։ Եա, վրեժ է սա։ Միլիտարից դեմ մր երկրորդ պաշտպանն է։ Յո աղքատը։ Կուրտուայի բորժ, բայց ֆոլ կար ոնց որ Ռուդիգերի վրա։ Էսի խփեց։ Արա սենց վատ գոլ ապե։ Ասեմ ասի ասկոկից գոլ մենք իրան խփին։ Բա Ռուդիգերը խինգա վախ Ֆոլ չէր։ Ֆոլ էր ապե, գցեց։ Ռուդիգերը գցեց։ Ռուդիգերը չի գցել։ Բռնեց մեջքից գցեց ասենց ապե։ Շատ աննասուն գոլ կերանք, ինչ խոսք։ Կուրտուան է մեղավոր։ Նատուրի թե արժանի էին այդ գոլին։ 100%։ Խի Վինին էլի ապե։ Դե Ռոդրիգոն իր այս գոլով արդյունավետությամբ գերազանցեց Կուրտուային։ Հիմա ինքը թմի Կուրտուայի հետ հավասար չի, արդեն մի հատ գոլ ունի։ Մի գոլով ավել է Կուրտուայից ստատիստիկայում։ Բայց ասիստները հավասար են։ Հա, ասիստները հավասար են։ Հա։ Արա, բայց լրիվ ռակետ է ապես։ Пауза как раз, чтобы рассмотреть все, когда Рюдигер и Эрнст. Ну и тогда бы вот то свистнули. Հա, եթե սի ֆոլ էր, ուրեմն ընդ պենալ է, գոլը պիտի չհաշվեն։ Եթե սի դրել են ապե։ Գնաց նայ, հա։ Պենալ։ Մերը չգնաց։ Մերը չնայեց ապե, հա, մերը հավատաց։ Դնում, հա, ոսկի չնայեց ապե։ Արի, եթե էսի պենալ այն եւ էլ ֆոլ ուրեմն։ Ախպեր, ուրեմն էն էլ էր ֆոլ։ Այսի վառում ով որ նստած է իրանց ասում։ Ապե ընկեր ձեռ են առնում, լուրջ եմ ասում։ Էս էլ պենալներ չի պահում ապե։ Մեկը ասել եմ, ընկեր Ռուդիգերից զզվում եմ, ապե զզվում եմ կոնկրետ արդեն։ Անցած սեզոնից արդեն խայտառակություն է։ Դրոշները ոնց որ լցած լինի։ Необходимое звуковое сопровождение. Это как помощь Тибо Куртуа. Холланд. 2-1 Сити. Դες տենց է Կայն էլ էր Կուրտուան, էսյան էր Կայնը։ Նատուրի թե իրանք արժանի են էլի ինչ որ մի բանով մեզ կրելու։ Կներեք, բայց ես չէի կարող ակի այս պահը առանձին մի հատ վիդեո չանեի, եթե խախտում չկար O'Reilly-ի վրա, ուրեմն ստեղ էլ չկար։ O'Reilly-ի վրա չէ, կներեք, Ռյուդիգերի վրա, Ռուբեն Դիաշը։ И снова О'Райли, О'Райли на Фоден бежит, Фоден пробегает, Холланд! Тибо, еще момент, Тибо! Вот это Պենալը նայի դեպ, նայի պենալը։ левый от Холланда, правый от Шерки, он может все. Тибо Куртуа остался. Պենալը ապե, եթե էսի պենալ չդրես, մորը դնում եմ ապե։ Մրցավարի մորը։ Մորը։ Վիդեոկցի է։ Մորը։ Եթե ստեղ հիմա չի դրել 11 մետրոնոց ու վար չի գնացել, ուրեմն հոր քալեն ես մրցա։ Ու չի նայում արա։ Արա ու չի նայում մորը սարև ապե։ Ապե լավ էս չափ էս։ Ես մրցավարությունից չեմ խոսում, անցած խաղին երկու հատ կարմիր է ստացել մեր թիմը, մրցավարությունից չեմ դժգոհ, բայց էս ինչ հանգեր։ Հորցար 3 րոպե լաուդ էր խաղում։ 3 րոպե ավելցրել էշի տեղն էլ ապե։ Не так много, что правда. 2-1 հաշիվը, այս խաղը вообще պատկերը ցույց չի տալիս։ Երկու հատ, չասեմ ինչ գոլ են արել։ Առաջ խաղն ավարտված է, 2-1 հաշվով պարտվում ենք Մանչեսթեր Սիթին, հաշիվը ընդհանրապես ցույց չի տալի այն ինչ որ կատարվում է խաղադաշտում։ Եթե դաժը Սիթին պիտի գոլ աներ, մաքսիմում պայթի տրակի մի հատ գոլ էդ էլ պիտի չանեին։ Հաշվենք առաջի գոլը իրանց ինչ գոլ էր ու ուղղակի խայտառակ ընկեր մրցավարություն է էսի։ Իրանց երկու գոլը կախված է նույն դրվագով լրիվ սաղ։ Եղել է առաջի գոլը, առաջի գոլի ժամանակ խախտում չկար Ռուդիգերի վրա։ Ռուդիգերի, հա, Ռուդիգերի վրա խախտում չկար եւ 10 եւ մաքուր գոլ են իրանք անում անկյունայինից հետո։ Հետո լրիվ նույն դրվագը լինում է Հաալանդի ու Ռյուդիգերի մեջ, խախտում են հաշվում, դեղին քարտ է ստանում Ռյուդիգերը, 11 մետրանոց խփում է Հաալանդը։ Հետո իրանց կիսադաշտում Ասենսիոն վաստակում է խախտում, որ չեն հաշվում։ Մաքուր խախտում էր, եթե այդ բոլորը հաշվի ենք առնում, ուրեմն Ասենսիո վրա խախտում էր։ Մրցավարը կոնկրետ բորշում է ցելի խաղի վրա էս մեկը։ Ես մրցավարությունից առհասարակ չեմ սիրում խոսալ, բայց էսի ուղղակի խայտառակություն է, ապես իմ մրցավար չի։ Էնը Չեմպիոնների լիգայի մրցավար է, Լա Լիգայինն է չի։ Լա Լիգայինն է միշտ զիբիլ եղել, որ սկի ալարել եմ, սկի խոսամ մրցավարությունից։ Դեռ գիտեմ ընդ վիճակը, բայց էս էլ ընկերո Չեմպիոնների լիգա է, ստե ավելի լուրջ է ամեն ինչ ընկեր։ Էս ինչ է անում ուղղակի։ Վար չնայած, խիճը գնաց վառն է ընկեր, ոչ մի անգամ ընկեր։ Ոչ իրանց առաջի գոլի ժամանակ, ոչ էլ իրանց կիսադաշտում Ասենսիոյի խախտման ժամանակ։ Ուրեմն բոլորիս համբերություն եմ մաղթում, առաջ խաղից հետո լավագույն ֆուտբոլիստ Ռեալ Մադրիդի Կարերասներ եւ Ռոդրիգոն, վատագույնները Կուրտուա եւ Ռյուդիգերը։ Երկրորդ խաղակեսը սկսվում է, գնանք հանդիպումը դիտենք։ Հույս ունենք երկրորդ խաղակեսում մրցավարությունը կուղի իրանց էշի պես սխալները։ Ահա երկու ձախ վինգեր մի է զրում, давайте։ Կերանք, չէ՞։ Հալասը կարաս այսօր երկրորդ անգամ ասես փրկում կոնկրետ սենց։ Он бежит вперед, Каррерас продолжает свое движение. И это Винисиус, Винисиус, здорово передача. Фоден. Չասես, չասես։ Պաս էր տալի ապե։ Խփում էր ապե։ Պաս էր էսի, ապե։ Խփում էր Պաս էր էսի։ Ու էլի Կարերասի բանից գոլ էինք անում ապե։ Կառասը չգիտեմ, բայց փաստացի էլի չեն տալի ԱՊԿ Գոնսալոին նորմալ պաս։ Ինչ իդեալական է բացում էլի 9 համարյա Մրապեն։ Նա ինչ լավ է բացում։ Օֆսայդ է։ Օֆսայդ չէր ապա։ Այսի պաս չէր լուրջ։ Բա պաս չէր, ապա կախում է վրոյի վրով ես եմ խի։ Բայց Ռոդրիգոն էլ է շատ լավ ապրել։ Վինին էլ իդեալական տվեց Ռոդրիգոյին։ Չու ամեն ինչ շատ վատնա պես քանի խաղա։ Որ ինչ պաս տվեց։ Եանք։ Որ այդ ինչ արեց ապե։ Ինչ ինչ անում չերկին ապե։ Մի հատ առանձին մի հատ արա ասես էր։ Պաս էր տվել։ Չտաս Գոնսալոյին ապե, չտաս Գոնսալոյին, ցելով մի տու ապե։ Գումար չէ, այսքան պաս Մբապեին չտային։ Դու ամենականին։ Գոնսալը ոնց որ մտածել է սրանց համար տարածք բացի որ խփեն։ Բենզեմա է։ Մաստան Տոնոն էլ էր տաքանում, արա, ոնց որ ուրիշ թմից էլ են այս դեմք ուներ։ Վայ Ֆեդեն մեկը մե գիտեմ։ Որպեսի կարմիր չէր։ Хоффман перепрыгнул, интересно, Доку. Дальше два. Արա, բայց լուրջ կարմիր չէր։ Շիպիրով թռավ վրեն, ապե։ Դա բայց բան չէ լավ է նրա։ Օ, լավ պաս։ Բայց բան չէ լավ։ Ոնց է մարդու սրտին կրակից մի քիչ ծուր է, դա հաբացը բա չի մեռե։ Սպանության փորձի բան են, չէ՞ նստել։ Բայց զարմանալի որ չի շվացրեցել, է, գիտեր աչքից որ հելնելու է։ Ապա հա, բայց այս սխեման, այս երկրորդ թեման ուրիշ սխեմա ենք խաղում, ապե։ Էլ իրեք պաշտպան ենք խաղում։ Վինի խիա 9 համար խաղում։ Ում ես անում արա։ Կրվանք ապե։ 100% Կրվանք ես խաղա, ապե։ Միակ ստրայկերին անում է։ Ես էլ նենք կգժվի, ապե, լուրջ եմ ասում։ Ես ապե գիտես ինչ կանի։ Օքեյ, հալալա Գոնսալեն, որ սենց հանգիստ է իրան պահում, լուրջ եմ ասում։ Կրված խաղ է, ապես, ես չեմ հավատում։ Մինչև 9 համար չմտնի, մենք այսպես վիժիվատ ենք անելու։ Մտել 9 համար։ Էլի Կուրտոն փրկեց։ Էնդրիկն է 9 համար չի։ Էն 9 համար ա ծանվել գոնե։ Էնին էշ է բերե Միշենին արը սարք։ Իրանք իրար գցին արա։ Ինին ա դառը 9 համար, ապե ջոգել ես էտա։ Համը ջուդը։ Վինին, ապե, Վինին։ Ձգեց։ Էլի Կուրտուա, ապե։ Կուրտուան MVP ա ձգում արդեն, Ռոդրիգոն ռադել ա։ Տուանի չենք ինչ սխալ արել։ Բայց ոնց որ գոլ չէր մեկը, որը չէ, կարող շտանգը մտներ։ Աբրես։ Մի հատ էլ հետ պաս։ Մի հատ էլ հետ պաս։ Ապրես։ Հիմա աջ ենք փոխում։ Էտ էլ էր հետ։ Աջ։ Ապրես։ Աջ։ Հետ, հետ, ինչ աջ։ 21 Բրահիմա մտնում Ռոդրիգոն ելավ։ Իրեք խաղա չի մտցնում, Բրահիմ ռեսկի պետք է մտցնի։ Մնաց տակը 3 հատ զամենը ու մի հնարավորություն։ C'est cold shit. C'est cold խաբի ուրունսու։ Կխունես։ Կխունես նեմա։ Ռոդրիգո։ Ոյ։ Հեսա որ Բրահիմն էլ է գոլում էս ախպելու ապե, ինչքան վաղ թե չի խփում։ Եկել։ Վինին էլ է, թե Բրահիմը։ Ոնց մա Ռոդրիգո։ Так уверен в себе, что даже с жвачкой играет. Так, ну поехали. Себальос, вместо него Oh Браим my god. Ռոդրիգոն է դարավ նիպրիկասայ։ Oh my god. Էս մի գոլով։ Ահա, էլ ում կարազ, ավել չի կարազ ամենանի։ Էլ չի կարազ ամենանի։ Զամենում արդ չմնաց։ Չէ։ Սաստավում մի զախպրի նիպրիկասայ մե։ Կար արա։ Ում կարա։ Ֆեդեին, Կարերասին, Ֆռան մցնի։ Նիպրիկասայ մեն։ Իրանց կարա։ Ասենսիոյի տեղը Հալանդ մցնի։ Ասենսիոյի տեղը Հալանդ։ Հա։ Դա մտած է։ Բրահիմ։ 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 Օլես ինչ մագնիս որ էս տղեն։ Տեսա ինչ արեց։ Մը Գյուլերն է ինչ ան։ Ու լովն էր, իդեալն է։ Ռուսի ոնց արեց։ Կարերասին։ Ապա ինձ հետաքրքիր է ոնց է ուզում խաղ առանց 9 համար, էլի դեմ ուզում ջոկեմ։ Այդի բարդ բան է։ Դատարկություն անգեր գործ չունենալու տղեկ իրանց։ Ռուդիգերը պետք է դա։ Հա Ռուդիգեր որ թե կոնե անհանգստանա։ Էս է զամենան։ Մի անգամ Ռեյնջե Սավինյո Մամուշ։ Վայ մո։ Սովեր չէի ջոկել։ Խիանումները ասիր արա։ Իրեք հատ մետա են մտնում։ Մորա սարև։ Մեր զամենաները տեսան, բայց դու Հոլանդ, Հոլանդ, հելավ Հոլանդը։ Հա։ Հա, 9 համար հելավ։ Յունուսինյանի շատ էինք տենում ձախից, հիմա էլ 9 համարը, որ вообще չտենենք։ Որ հասնում են այդտեղ հետ են տալի ինգեր։ Որ դա չկային համար, գոնե բա նավես էին անում, գիտեին այնտեղ մարդ կա։ Ինչ երկրորդ խաղը կեսեմ, ոնց սիրտս խառնեց մեր խաղից ապրելի։ Վազի, վազի։ Момент у Реала, падение в штрафной. Չկար ապե։ Ապա ոնց չկար։ Կա։ Միջև է դեր ֆոլը։ Դե ֆեյդեին ֆոլ տեղի սիմուլյացիայի համար։ Դե ֆոլ է։ Հա ֆոլ է։ Հա, միջև պենալն էր էլի։ Բայց մինա պենալ խինգար։ Դե սպասեր էլի մի երկու վայրկյան։ Подача. Момент. Վինին գլխով։ Ոչ լավն է Ռոդրիգոն։ Պրոստը Գոնսալո չունենք։ Դա։ Показывает, что в воздухе. И Այ ված խփեց բայց արա։ Լեկե։ Արա բայց 9 համար է մտնում կարա փրկի ապա։ Բոբին կարա։ Ով անի պրիկասան։ Արա 9 համար է։ Արա 9 համար է մեջքին։ Հա, հա։ Արա ջան, էսի առաջի խաղն է այս սեզոն։ Չէ։ Երկրորդ։ Մի հատ էլ է մտել։ Ռուբին Ռոդրիգոն էլ է։ Давай, куда это сюда? Давай, уже определись. 18 Ասես։ Итак, удаленный со стороны. Տեսար ասմինի պրիկասա էմիներից մարդ կա։ Местами бессмысленные, как здание. Չուամենի Ռուդիգեր պաշտպան։ Գյուլ։ Местами не знаю, посмотрим. Асенсио Ես էլ այ Գոնսալոյի, Գոնսալո Գարսիայի դերը արեց։ Սա գոլ կուտենք նոր կիմանանք։ Իր եզրից։ Դոկույնը, բան Բրայիմը։ Հենց մի անգամ կալացա, պես դե։ Դե որ դիստանցիա չկար վազելն։ Պրեսինգ, սա պրեսինգ։ Օ, Էնդրիկս։ Դու մս կարմիստան։ Այդ պատկատով։ Գյուլերս կտաս։ Ջուդ։ Ոյ մորը։ Ապես-ի ծուռը ապես-ի։ Всё, ինձ ամեն էլ չունենք, է որ Վինին հանենք ապա։ Արա դու ոնց կարես չխփես ապե։ Հռնի։ Ազատ գոլ։ Ինչ վատ խփեց ապե։ Ապա երկու զամենաները քիչ օգտագործես, Մաստանտոնոն էլի չի մտնում դաշտ ընկեր։ Ասենք Ռոդրիգոյի վրա ոնց որ ղժա ապես ասենց Ալոնսոն։ Կա դեղին էր ուզում դրա համար Գվարդիոլան Դա ստացավ ուզում էր։ Դեղին էր ուզում։ Ռուդիգերի համար Գվարդիոլան ստացավ դեղին։ Մարդը մարմուշում է։ Շտրաֆը տակ Բերնարդոն խփի։ Հա լավ է, դիրքից մարմուշ ինչ աներ։ Հաստատ սրանից լավ բան կաներ։ Լանկա։ Բա ջոկել են որ 2-1 կրվում ենք, հա, թե չէ։ Կա գիտեն դա դոպեր է այդ հալու։ Բայց դու Վինի պաս ուզելը տեսար, ձեռը բարձրացրեց առանց վազելու։ Сегодня все падают у штрафной. Каррерас выдает передачу. Էնդրիկ։ Սոնի վրա, իսի թռնել թռա վրա։ Իսի թռնել թռա վրա։ Անկյուն չի բայց։ Ես եմ ասում 9 համար է էսի լրիվ, արախի Վին ինչեր, ինչ Վինի տեղ ինք չէր։ Որովհետև Գվարդիոլային կրեց Գվարդիոլի։ Մորս Գվարդիոլին հավասար թռավ այդ բոյ։ Կառասի ասիստ է, ասում աստ նավես է։ Ա շտանգա էր թե փրկեց։ Շտանգա էր ապե։ Դու ապրես։ Երազանց։ Ջուդն էլ է Արա եկավ։ լավը։ Իս ինչ արեց ապե։ Պես դեպիլ է։ Էս Էնդրիկն էր, Ռոդրիգոն էր իսկ թված։ Ձախով էր դրա, հա ես տոշնի որ ինքն է լավ։ Բայց այդ ինչ արեց ապե։ Винисиус ждет момента для удара или для паса. Джуд! Покатил, все садятся на место. Արա լավ ապե, Էնդրիկ գլորում էր Բրահիմին, արա։ Դեղին Ռոդրիգոյին դարի համար։ Էլի 10 հոգով ձախ վինգերեն, հա, մեր մոտ։ Գլորը հենակետային է խաղում ապե։ Դե կարված խաղ ես ասում եմ, ապե ես չեմ հավատում comeback-ի ապե։ Երկրորդ թայմը զիշով կա ֆուտբոլ խաղացենք ու էլի սխեման իրա ես սխեման։ Շովասնելու է։ Խի ապե բայց տենց։ Тибо. Мяч посылает Խի արա, խի տշես մեջ։ Аурели вниз. Аут. Еще Խի տշես մեջ ապե։ Կուրտոն էլ ընդ դաունացավ ապե էս խաղում, մորս արև ապե։ Պարտվում ենք, չէ ասի մենք արժանի ենք պարտությանը, բայց արժանի չենք նաև հաղթանակին, ու արժանի չենք երևի նիչային մեր խաղով։ առաջի թայմում մինչև Ռոդրիգոյի գոլը մի քիչ գոնե տենց հետաքրքիր խաղ էր գնում, Ռոդրիգոյի գոլից հետո կոնկրետ Ռեալ Մադրիդի մոտ Զիշովկա ֆուտբոլ սկսեց ուղակի անհետաքրքիր ուղակի ես չգիտեմ երկրորդ թայմում ինչ էր Ալոնսոն մտածել ու էլի հարամ էս խաղը իրա հիմար փոփոխություններով, իրա վախկոտ փոփոխություններով ձեռ չտալ էլի անունով ֆուտբոլիստներին, հանել մենակ այն ֆուտբոլիստներին, ովքեր որ աղբեր ջան, անուն չունեն ուղակի։ Ու մտցնել մարդկանց, ովքեր որ համարյա թե շանս չեն ստանում ու ժամանակ չեն ստանում իրանց ցույց տալու ու մեկ էլ կարևոր խաղի մտնում է որ պետքա փրկեն խաղը։ Վինիսիուսը խայտառակություն ա ուղակի, չգիտեմ, Ջուդ Բելինգեմը ոչ մի բանով չկարացավ աչքի ընկնել, Հյուլերը մտնում է դաշտ, ոչ մի բանով չի կարող աչքի ընկնի, Բրահիմը մտնում է դաշտ, մենակով մի քանի անգամ փորձեց մի հատ տենց երկու հատ դրվագ ու վсё, էլի խաղի ժամանակ մեռավ, կորավ դաշտում, փոխանակ փոխարինի հարձակվողներին թարմացնի, հանում է կենտրոնական պաշտպան Ասենսիոյին, Չուամենի ունիվերսալությունն ա ուզում է դա իր խելքով օգտագործի ու Չուամենին օգտագործում է որպես կենտրոն պաշտպան։ Նաև իմ կարծիքով այսօր վատ չխաղաց Ֆեդերիկո Վալվերդեն երկրորդ խաղակեսում, Կառրասից եմ գոհ, մեկ է Ռոդրիգոյից եմ գոհ ընդհանուր առմամբ։ Ռոդրիգո միանշանակ թիմի լավագույն ֆուտբոլիստն էր, իսկ թիմի վատագույն ֆուտբոլիստները Ռյուդիգերն էր, Չուամենին էր իմ համար նաև վատագույններից, Վինիսիուսն էր վատագույնը։ Մնացածի մեջ տենց առանձին շատ վատը չեմ կարա ընտրեմ, անհասկանալի ֆուտբոլ ենք նայել այսօր։ Բոլորիս համբերություն եմ մաղթում, եթե Ալոնսոյին փոխարինելու ա Կլոպը, то հենց հիմա էլ կարելի է Ալոնսոյին անել։ Եթե Ալոնսոյին փոխարինող չկա համարժեք ու կամ ավելի լավը, ուրեմն Ալոնսոյով եկեք տանջվենք մինչև մի հատ տրիներ նորմալ կգա, որովհետև ես չեմ ուզում մի հատ թազա էլի տրիներ գա, էլ իրան ժամանակ տանք, դե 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 գոնե հիմա Ալոնսոն եկեք Ալոնսոյին ժամանակը տանք, մինչև նորմալ տրիներ կազատվի։ Եթե կտենենք որ էս Ալոնսոյի մոտ բան չի փոխվում, այդ ժամանակ կփոխարինենք իրան նորմալ տրիներով։ Ուղիղ եթերների ժամանակ շատ եմ խոսում սրա մասին, բայց էլի ուզում ասեմ, Ալոնսոն ձեռքից ղեկը կորցրեց այն ժամանակ, երբ որ Վինիսիուսին փոխարինեց Բարսելոնայի դեմ խաղում եւ Պերես Դիազյան ասեց դու իրավունք չունես էլ փոփոխություն անես Վինիսիուսին։ Ու դրանից հետո Վինիսիուսը գրեթե միշտ 90-րդ րոպեին մինչև խաղում է կամ 90-րդ րոպեին եթե մինչև 90 եթե չի խաղում, то գոնե 80-85-րդ րոպեին նոր փոխարինվում է։ Ու դարձել են անձեռնամխելի ֆուտբոլիստներ ուղղակի, ես չգիտեմ, Մբապեն вообще չի փոխարինվում, այսօր Զամեն էր, որովհետև տրավմա ուներ, թե չէ Մբապեն էլ էս խաղին սաստավ էր լինելու։ Ու Մբապեի վնասվածքի մեջ էլ էլի մեղավոր է, ով Մբապեն, որ չի տեղեկացնում, որ ինքը վնասվածք ունի, վնասվածքով խաղում է, ենթադրում եմ, որ չի տեղեկացնում։ Կամ էլ Ալոնսոնը մեղավոր, որ տեղյակ էր, եթե Մբապեն տեղեկացրել է, ու Մբապեն իմանալով, որ վնասվածք ունի, շարունակում էր խաղացնել։ Չգիտեմ ես ինչ ասեմ ուղղակի, ախպեր, խաղ չկա։ Ես խաղ չեմ տենում, ես զարմանալու բան չկա, ախպեր, ես գիտեմ ամեն խաղի ելքը ոնց ա լինելու։ Մի պահ տենց շողք թվաց, որ Բիլբաոյի դեմ խաղից հետո թե ամեն ինչ վերականգնվում է, բայց այդ ընդամենը շողք էր եւ Բիլբաոն էր իրականում վատը, ոչ թե մենք, պարզվում է։ Հալա Մադրիդ, համբերություն եմ բոլորիդ մաղթում, ինչ ուզում ա լինի մենք թիմի կողքին ենք, բայց մենք ու անձամբ ես պետքա միշտ նշեմ, որ կան սխալներ, ովքեր են սխալվում ու ովքեր են սխալը ու ինչ սխալներ կան։ Ես լուծումներ չեմ առաջարկում, ես չեմ մասնագետ ու ես դրա համար փող չեմ ստանում։ Մեկ էլ ուզում եմ նշեմ, ժողովուրդ ջան, անպայման ամենակարևոր բանը, Ռոդրիգոն, հիշեք, որ 32 խաղ գոլ չի արել։ Մի հատ գոլ են պասատևը այս մրցաշրջանում Կուրտուայի չափ։ Այսօր ինքը արդյունավետությամբ գերազանցեց միանակ մենակ Կուրտուային։ Այդ խնդրում եմ, ֆիքսեք ու հիշեք։ Սա ինձ то չգաք ասեք Ռոդրիգոն Սիթին գոլ արել, պիտի սաստավ խաղա։ Հասկացաք։ Ինքը այսօր շատ լավն էր, խաղի լավագույն ֆուտբոլիստն էր, բայց դա չի նշանակում, որ ինքը արժանի է թիմում մնալու, 5 տարի կոնտրակտ տանք, եկեք ու սպասենք, թե Ռոդրիգոն մեկ էլ 5 տարի հետո, երբ Սիթի դեմ լավ կխաղա։ Հաջողություն բոլորին, ձիգ եղեք, ամուր եղեք, Հալա Մադրիդ, հին ադամա։